ծառայողին սրտով ամեն։ Սիրելի ավարացյալներ, այսօր Հայոց Առաքելական Եկեղեցի տոնում է Վարակասուր Խաչի տոնը, որը տոնվում է Խաչ վերածից երկու շաբաթներ հետո։ Վարակասուր Խաչի տոնը տարվա ընթացքում Խաչի տոնելի տոնվող երրորդ տոնն է, որը զուտ հայկական Էրմիան տոնում է Հայոց Առաքելական Եկեղեցին, որովհետև թե դեպքի վայրը, թե հեղինակները հայերի։ Ավանդությունն այսպես է պատմում, որ երբ Ռիպսիմյանց և Գայանենց հույսեր Հայաստան են գալիս, Ռիպսիմե հույսը իր հետ ունենում է իր վզից կախված Քրիստոսի խաչապայտից պատրաստված խաչ, որը մասունք է և միշտ կրում էր իր վզին։ Ռիպսիմյանց հույսեր երբ Հայաստան են գալի, օթևան են գտնում Վարակա լեռան վրա։ Երբ հույսերը զգում են իրենց սպառնացող վտանգը, Ռիպսիմե հույս այդ մասունքը ապահով մեկտեղ պահում և բոլորս գիտենք պատմություն, որ ինչպես են նահատակում նրան։ 653 թվականին Թոդի կանոնով մի ճգնավոր, որը հավանակար կլակավանքի բանահայրն էր, իր հովեր կանոնով աշակերտի էր, աղոթում են արբարձյալն Աստված, որպեսզի կարողանան գտնեն այդ խաչապայտը, և երկար ժամանակ աղոթելուց հետո հանկարծ լսում են Վարակա լեռան վրա մի զորավոր ձայն և մի պայծառ լույս, որը այդ լույսերը 12 լույսերը սյուներ, որոնք երկար ժամանակ լեռան վրա մնալով գնում և հանչում են լեռան վրա գտնվող եկեղեցու խորանի վրա։ Ճգնավորը իր աշակերտի հետ հետևում են լույսերին և գտնում են այդ սրբազան մասունքը։ Այդ լույսերը հեռվից երևում են և Ռշտունյաց Թեոդորոս նախարարի որդի վարդը և ներսես կառուցող կաթողիկոս լուսերեն սյուների հետևից գնալով աղոթքով թափոր են կազմում և այդ վայրը, որ առաջ անգամ երևում է, լույսերն այնտեղ կառուցում են եկեղեցի և այն եկեղեցում, որը գտնվում է մասունքը ընդարձակում և հարգում է վանք, ներսես կաթողիկոս հորում է նշանակ ամենահ Խաչիկո Քրիստոս շարականը, նշանակում է շաբաթական պահ և հոկտեմբերի մեջ սահմանում է Վարակա Սուրբ Խաչի տոնը։ Նախաքրիստոնեական շրջանին խաչը փայտից պատրաստված քարաթև մահվան պապիշի գործիք է, ովքեր որ ոճիր էին գործում և պիտի ունենային տանջանքով մահ, խաչվում էին, որպեսզի գտնեն իրենց մահը խաչի վրա։ Բայց մահվան կատապարտվածների շարքին այս անգամ երևում է մեկ անձ, որի մեղքը բոլորովին տարբեր էր բոլորից։ նա պիտի քար, խաչվեր և իր թափված Սուրբ Արյունու խաչի վրա պիտի դառնար միջնորդը մարդու և Աստծո միջև որպես աշխության միջնորդ։ Այդ անձը մեր Տիրոջ, մեր Տեր և Քրկիչ Իսուս Քրիստոսն էր։ Շատեր իրենց արյունը թափեցին խաչի վրա իրենց կատարած անցանքների համար, իսկ Քրիստոս իր Սուրբ Արյան հետումով դարձավ աշխության միջնորդը Աստծու և ժողովրդի միջև։ Այստեղ է Քրիստոսի թափած արյան արժեքը՝ չարչարվել ուրիշ ազատելու համար, զոհվել ուրիշը փրկելու համար, մեռնել ուրիշ ապրեցնելու համար և խաչվել, որպեսզի ուրիշը փրկվիր մեղքի կապանքներից և ժառանգի հավիտենական կյանքը։ Ինչու այսքան զողություն, միայն մեկ պատասխան՝ սեր, որովհետև սերը գոյություն ուներ և որովհետև Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդին տվեց, որպեսզի աշխարհը փրկվի։ Աստված սերը և իր սերը մեզ հայտնեց խաչյալի և խաչի միջոցով։ Դարերի ընթացքին մեր ժողովուրդը
ժամանակով քայլող ժողովուրդ եղել եւ ամեն անգամ երբ մեր ժողովուրդը լինել կամ չլինելու վտանգի դիմաց են դառնել ավադալով խաչին եւ նրա զորությանը կռվի են դուրս եկել եւ մեր քաջայի բանակի եւ նրան զորավարների կողքին քայլել է Քրիստոսի խաչը ավելի ուժ եւ կարողություն տալով մեր քաջարի մարդիկներին սերներ 20-րդ դարի վերջավորության երբ սկսվեց արցախյան շարժումը տեսան որ մեր հայ բանակը իրենց հրասարակների վրա բոլորը ներքով խաչ էին նկարել դրամանանք հավատում էին խաչի զորությանը դրամանանք գիտեին որ խաչի զորությանը որ դարձան մեր կարավոր ճշտամուն եւ հավտեցին նրան այսօր մենք եւս ներ ինչքանով են հավատում խաչին եւ նրա զորությանը Ինչքանով եք մենք մեր կյանքը վստահում խաչին եւ խաչի զորությանը։ Եկեղեցի են գալիս, եկեղեցի եկած լինելու սիրոյն, թե եկեղեցի են գալի, աղոթելու առ բարձյալ Աստված, մեր հոգու դռներն անկեղծ օրեն բացելու Աստծո դիմաց։ Եկեղեցի են գալի ցույց տալու մեր շրջապատին, որ տեսեք մենք եկեղեցի ենք գնում, մենք հավատացյալներ ենք, թե եկեղեցի են գալի անկեղծ օրեն աղոթելու մեր նմանների համար, աղոթելու հիվանդների համար, աղոթելու բոլոր ընկերցյալների հոգիների խաղաղության համար։ Ինչի համար են գալիս եկեղեցի։ Թե եկեղեցի են գալի որպես պարտականություն մեր հարազատ օրգանիզմ ունի, այսօր պիտի եկեղեցի գնանք, մասնակցենք ցույց տանք, որ տեսեք մենք հարգել ենք մեր հարազատին եւ եկեղեցին։ Սիրելներ, Աստված սերը եւ ինչպես Աստծո սերը մեզ ցույց տվեց խաչի եւ խաչյալի միջոցով։ Մենք երբ որ միության մեջ ենք, չպիտի հիշենք ասում։ Մենք ամեն օր պիտի հիշենք ասում։ Մենք երբ եկեղեցի ենք գալիս, պիտի քանք եկեղեցի փառ տալու Աստծուն իր տված բոլոր բարիքների համար յուրաքանչյուրիս, իր տված առողջության համար յուրաքանչյուրիս, իր տված կյանքի համար յուրաքանչյուրիս։ Եվ հարկ տանք Աստծուն իր տվածների համար։ Սիրելի ավադացյալներ, դարերի ընթացքին մեր պապերը կարճաց են եղել խաչին, ավադալով նրան և նրա զորությանը, ավադալով որ խաչը կյանքի օվկիանոսի մեջ կորուստի մատնված մարդու հոգևոր նավակն է։ Խաչը լույսն է մեղքի խաղարի մեջ կորած մարդու հոգու համար։ Խաչ երկիր երկինքին միացնող էակն է։ Եվ խաչը, որ ժամանակին կախաղան էր և մահման գործի, դարձավ սիրո խորհրդանիշ մարդության համար։ Աղոթենք առ բարձյալ Աստված, որ օրս օրը զորացնի մեր և մեր զավակների հոգիներում խաչյալի սիրո և խաղաղության վարդապետությունը և խաչի զորության պահի և պահպանի մեր զավակները չարից և չարի որոգակներից, որոգորդնյալ է այժմ և միշտ է բավիդյանս, բավիդենից ամեն։